ինչի դեմ են բողոքում իրենց առողջության վնասող դատապարտյալները։ Ինչ է պակասում մեր պատգամավորներին կատարյալ երջանկության համար։ Անցած տարվա նոյեմբերին Հայաստանում մարտահամար էր անցկացվում, որի վիճակագրական արդյունքներն այսօր ամփոփեց ազգային վիճակագրական ծառայության ներկայացուցիչ Կարենե Գյումջանը։ Ըստ նրա, Հանրապետության առկա բնակչության թվաքանակը կազմել է 2,871,771 մարդ, և ուրեմն ցուցանիշի նվազումը կազմում է 130,823 մարդ։ Այսօր բազմազավակ մայրերը հանդիպել են լրագրողների հետ, իրենց խնդիրների վրա հասարակության ուշադրությունը սևեռելու նպատակով։ Նրանք առաջարկում են կառավարության առընթեր բազմազավակների խնդիրներով հատուկ մարմին ստեղծել։ 11 երեխաների մայր Արմենու Հիմանուկյանն առայժմ կառավարության ուշադրությանը չի արժանացել։ Գնում ենք մի տեղ, մեզ ասում են, բանը գործ չեք ունացել, այդքան երեխա եք ունացել։ Գյուղատնտեսության նախարարի առաջին տեղակալ Գրիշա Բաղյանն այսօր հայտարարեց, որ ոչ Գեղարքունիքի մարզում, ոչ էլ Հայաստանում ընդհանրապես Սիբիրախտ չկա։ Պատասխանելով AMEC+-ի հարցին, թե արդյոք Տովակ գյուղում հայտնված հիվանդ կովը Հայաստան էր բերվել որպես օգնություն, պարոն Բաղյանը ասաց. Ոչ, նման ինֆորմացիա մենք չունենք, այս կենդանին եղել է ուրեմն մեկ ֆերմերի մոտ, այդ ֆերմերը իր գաղաքանակը պահում էր Սարում, նա ունի շատ գաղաքանակ, նրա ունի մեծ խոշոր տնտեսություն, ֆերմա, հետեւապես նա դժվար տեղություն ունի։ Այսօր տեղի ունեցավ բրոշերի շնորհանդես Հայաստանում դեղերին, բուժտեխնիկային և բուրական մեթոդների գովազդին ներկայացվող պահանջները։ Առողջապահության նախարարության լիցենզավորման գործակալության պետ Արմեն Սողոյանը նշեց, թե ինչպիսի պահանջներ են ներկայացվում ոչ ավանդական բուժական մեթոդներ կիրառող բժշկական կենտրոններին։ Եթե մեկ ունի թերապևտիկ բուժօգնության լիցենզիա, թե ինչ մեթոդներով են նա իրականացնում, դա լիցենզավորման գործառույթ չէ, կարող է դեղորայքով բուժել, կարող է բույսերով բուժել։ Հաշվի առնելով, որ Հայաստանի բազմաթիվ կազմակերպությունների սերվերները տեղակայված են Միացյալ Նահանգներում, AMEC+-ը հետաքրքրվեց ինտերնետ հասարակական կազմակերպության ղեկավար Գրիգորի Սարյանից, արդյոք այդ սերվերների վրա չի ազդել ԱՄՆ-ում մոլեգնող փոթորիկը։ Պատասխանը հետևյալն էր. Դրսում կայքերի տեղակայումն իրականացվում է ամպային եղանակով, այսինքն կայքը մի տեղ չի գտնվում, նա տարաբաշխված է տարբեր համակարգիչների մեջ, և եթե մի քանիսը ոչնչանան, ապա մնացածները կաշխատեն։ Մի քանի օր է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը փորձում է միավարակակիր 5-ամյա երեխային ապահովել ցերեկային խնամքով և սնունդով։ Երեխայի մայրը գումար է վաստակում մուրացկանությամբ, այս գործում ներքաշելով սեփական երեխային։ Հիվանդ երեխային աջակցելու համար մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը դիմել է մեր երկրում նման խնդիրներով զբաղվող 18 մարմինների, պետական կառույցների, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների, և բոլորի կողմից էլ մերժում է ստացել։ Օրվա Լերահոսը։ 2013 թվականի պետական բյուջեի նախագծով իրենց հատկացված գումարներից պատգամավորները մեղմասած դժգոհ են։ Տրամադրեք ինձ գոնե մեկ բազկաթոր, որպեսզի ես կարողանամ նստել սեղանիս մոտ, որը բերել եմ ինքս իմ միջոցներով։ Անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանին հետաքրքրում էր, թե ինչպես տեղավորվի Երևանից դուրս ապրող պատգամավորը 250,000 դրամ բյուջեի մեջ։ Այսինքն պետությունը խրախուսում է, որ միայն միլիոնատեր կան ազգային ժողովուրդ թե ոնց։ Ֆինանսների նախարարի առաջին տեղակալ Պավել Սաֆարյանը նրան կոչարեց համբերել մինչև 2015 թվականը, քանի որ 2013 թվականը սահմանափակ հնարավորությունների տարի է լինելու։ Մենք հաջորդ տարի շուրջ 40 միլիարդ դրամ լրացուցիչ վարկային մարումներ ունենք։ Պարոն Սաֆարյանը չի կարևորում նաև պատգամավորական պատվիրակությունների ներկայացուցիչական և գործուղման ծախսերը, համարելով դրանք երկրորդական։ Ավելի կորեկտ են, և մեկս մյուսին հարգանքով վերաբերվում են։ Սա վերաբերվում է և ազգային ժողովի պատգամավորներին, և զեկուցողներին։ Պարոն Շարմազանով, այն ինչպես դուք մեկնաբանեցիք, ես դա բոլորովին նկատիչուն է, եթե այդպես մեկնաբանվեց կներեք։ Շարունակելով գործողումների թեման և հրախորդի պատվիրակության ղեկավար Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Դավիթ Հարությունյանը ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարից պահանջեց հստակ ներկայացնել իրենց տրամադրվելի գումարի չափը։ Ես դեմ եմ այն մոտեցմանը, որ հետո ազգային ժողովը դիմի կառավարությանը որպես կանոն, երբ ակնհայտ էր տարվա սկզբին, որ մենք այդպիսի ծախս ենք ունենալու, որ պահուստային ֆոնդից հատկացնեն։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Գուրգեն Դումանյանի փոխարեն պատասխանեց ֆինանսների նախարարի առաջին տեղակալ Պավել Սաֆարյանը, տեղեկացնելով, որ գործուղման ծախսերը կազմում են 160 միլիոն դրամ, որն ուղղակի փոխանցվում է արտաքին գործերի նախարարության խողովակներով։
Հարսնակար ռեստորանային համալիրում հունիսի 17-ին դաժանցեցի ենթարկված ռազմական բժիշկ Արտակ Բայազյանն այսօր հերթական դատական նիստում մանրամասնորեն ներկայացրեց, թե ինչպես է տեղի ունեցել հանցագործությունը։ Արտակ Բայազյանի խոսքերով իրենց գլխի տակ փափուկ բարձ դնելով են դուրս հրավիրել, քանի որ որևէ լարվածություն չի եղել։ Իրենց մտքով անգամ չի անցել, որ դուրս են կանչում ծեծելու համար։ Ըստ ուժողի իրենք քայլելով հասել են դեպի ավտոկայանատեղի, որտեղ իրենց շուրջն են հավաքվել մոտ 15-20 հոգի։ Բոլորն էլ ամրակած, բաց իրանցից մոտ մի 10 հոգի մինիմում։ Հնենց են շրջապատել, նույնիսկ ասենք, որ հետ-հետ եմ գնում, հետևս էլ ամարդ կանգնած։ Դվայնեց եկան միացավ մեզի, երևի մի 5 վարկյան էլ չի անցել, ոչ խոսք, ոչ բան, հարեցին ու միանգամից հարվածներ։ Արտակ Բայդյանն առաջին հարվածը ստացել է հետևից, ծոծրակին։ Այնքան շատ էին հարվածներ տարբեր կողմերից, մարմնից տարբեր մասեր են խառը, բայց հիմնականում դեմքիս ու գլխիս էր հարվածները։ Այդ ընթացքում այդ մի խոսքն է հայանքնից բացի տպավորվել, որ լավ մեռավ, էլ մի խփեք։ Արտակ Բայդյանը հարցաքննության ժամանակ հայտնեց նաև, որ իրենք բոլորն էլ անգիտակից վիճակում են եղել և ոչ ոք իրենց չի օգնել, մինչդեռ իր խոսքերով ռեստորանի դահլիճը լեփլեցուն էր։ Նա նաև մանրամասնեց, թե ինչ վիճակում էր Վահե Ավետյանը ծեծից հետո։ Անբնականոն ճմրթված վիճակում Վահեն ընկած էր, ուղղակի դիրքը հնարավոր էլ չի պատկերացնի, ինչ տալապատիկ էր։ Այդ դեպքից 12 օր անց ռազմական բժիշկ Վահե Ավետյանը գիտակցության չգալով մահացավ։ Հարսնակարի գործով դատական հաջորդ նիստը տեղի կունենա նոյեմբերի 6-ին ժամը 13:30-ին։ Հոկտեմբերի 22-ին Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում հացադուլ հայտարարած 4 ազատազրկվածներից 2-ը շարունակում են հացադուլը։ Իրենց բողոքը շարունակում են Կարեն Թարայանը, ով նաև կտրել էր իր աջ ձեռքի ճկույտը, և կալանավոր Վարդան Դեմիրճյանը։ Ծայրահեղ քայլերի դիմաց ազատազրկվածների հետ հանդիպած մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի արագարձագանքման խումբը փորձել է համոզել, որ ավելի ճիշտ կլինի, որ իրենք դուրս գան հացադուլից, քանի որ հացադուլի մեջ գտնվելը ինքնին չի լուծում իրենց այն պահանջները, այն խնդրանքները, որոնք դիմել են այդ ծայրահեղ քայլի։ Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանն, ով զբաղվում է դատապարտյալների խնդիրներով, բոլորի ուշադրությունը հրավիրում է այն փաստին, որ թեև դատապարտյալների պահման վայրերը մեղմ ասած ծանր են, նրանք երբևէ դրանից չեն դժգոհում։ Ներքին այդ համաձայնությունը կա, որ հիմնարկից բողոքել չի կարելի, այլապես կարող է և տարբեր տիպի ոչ կանոնադրական և կանոնադրական հետագայում դառնա կանոնադրական պատիժներ, և կարող է նա, այսպես ասենք, իզգոյ լինել այնտեղ։ Դատապարտյալներն իրենց պահանջներում շատ զգուշավոր են, եթե նրանք դժգոհություն են ներկայացնում, նշանակում է, որ դանակը հասել է ոսկորին։ Օրինակ հացադուլավորներից Վարդան Դեմիրճյանը պահանջում է իրեն տեղափոխել այլ խուց։ Քանի որ տվյալ խուցում նա նշում էր, որ իր համար վտանգ է սպառնում։ Քրեակատարողական հիմնարկում իրավիճակը փոխելու համար Ավետիք Իշխանյանի կարծիքով առաջին հերթին մեր իրավապահները պետք է իրենց վերաբերմունքը փոխեն դատապարտյալների նկատմամբ։ Կենդանաբանության թանգարանը փրկելու համար 2013 թվականի պետական բյուջեով նախատեսվում է հատկացնել 3-ից 4 միլիոն դրամ։ Իհարկե դա բավարար չէ, մի քանի տասնյակ միլիոնի պետք է հասնի, որ ամբողջ ստենդերը փոխվի։ Կենդանաբանության թանգարանում տեղ են գտել կարմիր գրքում գրանցված և Հայաստանում արդեն գոյություն չունեցող կենդանիների նմուշներ։ Սևանի իշխանների որոշ ռասաները, յաբանի տարատեսակը և ձմեռային բախտակը։ Նմուշների պահպանման համար այսօր թանգարանը հնարավորություն չունի։ Կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի տնօրեն Բորիս Գաբրիելյանը գտնում է, որ կառավարությունը պարտավոր էր իրենց ամեն տարի գումար տրամադրել թանգարանում տեղ գտած հարստությունը պահպանելու համար։ Երկար տարիներ պետության կողմից որևէ օժանդակություն չստանալու արդյունքում այս հազվագյուտ սպիտակապոչ արծիվի պոչն արդեն չկա։ Կաշվակերները քերել են։ Այսօր թանգարանը ունի օդափոխության համակարգ, ձմռանը ցուրտ է, ամռանը շոգ։ Տնօրինությանը միայն ուրախացնում է այն, որ երբևէ այցելուների պակաս չեն ունենում, հիմնականում դպրոցականներ և ուսանողներ։ Այս թանգարանում արտասահմանյան այցելուները ցանկալի հյուրեր չեն։ Տնօրինությունը անհարմար է զգում իրենց պայմանների համար։ Գիտեք, թե արտասահմանում ինչ վիճակում են գտնվում թանգարանը, դրա համար ոնց որ ամոթ էր էլի այդպիսի վիճակում ցույց տալ թանգարանը։ Արդեն մի քանի տարի է խոսվում է քրեակատարողական հիմնարկների բարեփոխման և օպտիմալացման մասին։ Տեղական և միջազգային կազմակերպությունները մշտապես դժգոհում են հայաստանյան դատապարտյալների վատ պայմաններից, սակայն իրենք դատապարտյալները ավելի շատ դժգոհ են ոչ թե դրանից, այլ արդարադատության համակարգից, որտեղ անընդհատ տեղ են ունենում խախտումներ, ակնհայտ չարաշահումներ, որվա գլխավոր թեման։ Գործող նախագահն ընդունել է, որ դատախազներ արհեստական մեղադրանքներ է սարքում մարդկանց գլխին, և այդ մեղադրանքներով մարդիկ են դատապարտվում, արդարադատության նախարարը համաձայն չէ։ Ինչ որ բերես դատախազը դա է լինելու, դա իմ կարծիքով արդեն անցյալ է։
Այնուամենայնիվ նախարարն ընդունում է, որ պետք է աշխատանքներ տարվեն որակյալ կադրեր ունենալու ուղղությամբ, բայց եթե կադրերը որակյալ չեն, ինչու պետք է նրանց դատավճիռները որակյալ լինեն։ Եթե մեկը կարծում է, որ երկրում առկա բոլոր խնդիրները դա 2-4 խաղալով լուծվելու է, չկա այդպիսի բան, ինչպես շախմատում չկա։ Այդ դեպքում ինչու են դատապարտյալները ճկույտ կտրում բերանկարում կամ հացադուլներ անում։ Ազատության ձգտումից է համոզված է նախարարը։ Բերանկարող դատապարտյալների արարքը նրա համար նորություն չէ, նրանք իրենց շուրթերի մեջ ունեն համապատասխան անձքեր, նրանց համար սովորական բան է դարձել բերանկարելը։ Աղջիկները ականջող են կրում, այդպես էլ իրենց համար այդ կարելը։ Այնուամենայնիվ ինչու են նրանք ճկույտ կտրում և ուղարկում լրագրողներին կամ ինչու են բերանկարում, Հրայր Թովմասյանը կարծում է, որ այդպիսի արարքների համար պատճառ միշտ էլ կգտնվի, ասենք նու Բարաշենում նստած դատապարտյալը չի ուզում տեղափոխվի Գորիս քրեակատարողական հիմնարկ։ Մարդը 20 անգամ ասենք պատասխանատության է ենթարկվել, իսկ ավելի փակ ռեժիմը մեզ մոտ Գորիսն է, ուղարկում են Գորիս, ինքը չի ուզում, որտև գիտի, որ ընդեղ պայմանները այո ավելի խիստ են լինելու իր համար։ Ճկույտ կտրողի մասով պարզաբանումն առանձին էր, նրա կինն ու մայրը վիճել են, ինքը ցանկացել է տուն գնալ և հարթել այդ վեճը, նրան բաց չեն թողել։ Դուք ինչ եք ուզում, որ այս դեպքում նախարարը ինչ անի։ Ընտանեկան վեճերը փորձի լուծել, թե ինչ անել։ Նախարարը ներկայացրեց իր լուծումները, օպտիմալացնել քրեակատարողական հիմնարկները և ծախսերն ավելի շատ ուղղել դեպի աշխատողների և դատապարտյալների պայմանների բարելավմանը։ Ինչին գնում ենք, կամաց-կամաց գնում ենք։ Եվրոպական կառույցների առաջ ստանձնած պարտավորությունները ենթադրում են, որ Հայաստանում պետք է նորմալ պայմաններ ստեղծվեն դատապարտյալների համար։ Թեև այս առումով առանձնապես առաջընթաց չի նկատվում, համենայն դեպս այս խնդիրը ուշադրության կենտրոնում է։ Սակայն ոչ մի եվրոպական կառույց կարծես թե ուշադրություն չի դարձնում, որ դատարանները շարունակում են դակել դատախազության բերած մեղադրանքները։ Օրվա գլխավոր թեման կամփոփենք մեր հյուրասրահում։ AYB+ հյուրասրահում է պրեզումպցիա իրավաբանական գրասենյակի նախագահ Պարքև Օհանյանը։ Պարոն Օհանյան, ինչի համար են, ինչի դեմ են բողոքում դատապարտյալները, բերանը կարելով, ճկուտը կտրելով և այլն։ Նրանք բողոքում են իրենց պայմաններից, թե սխալ դատավճռից։ Չեմ կարծում պայմաններից, կարծում եմ անարդարությունից, անհուսալիությունից։ Հատկապես եթե ես չեմ սխալվում, դրանք մահապարտներն են, որքան գիտեմ, որոնց խնդիրը… Ծմահները, այսպես։ Ծմահները, այսպես կոչված, հա։ Նրանք դատապարտված էին… Մահապատժի։ Մահապատժի, հետո նախագահի հրամանագրով փոխվեց ծմահ ազատազրկման առանց դատարանի, կարծեմ, թե մարդիկ նման քայլերի գնում են, երբ անհուսալի են գտնում իրենց վիճակը։ Կա պաշտոնական այդպիսի տեսակետ, որ բոլոր դատապարտվածները կարծում են, որ իրենք անմեղ են և անպայման ուզում են ապացուցեն իրենց անմեղությունը հենց այդ ձևերով։ Համաձայն եք այդ կարծիքի հետ, թե ոչ։ Հոգեբանության տեսանկյունից հավանաբար, բայց բոլորը չեն կարում իրենց բերանները, հավանաբար նրանք, ովքեր այնուամենայնիվ գիտեն, որ մեղավոր են, բայց ինչ-ինչ պատճառներով պիտի պնդեն, որ մեղավոր չեն, թեկուզ բանում գաղութում որոշակի ինչ-որ կարգավիճակ ունենալու համար։ Նախագահը վերջերս խորհրդակցություն անցկացրեց դատախազությունում և այնտեղ ուղիղ տեքստով ասաց, որ մարդկանց գլխին գործեր են սարկում և հակառակը մեղավորներին չեն պատժում։ Ինչու դատախազությունում, ոչ դատարանում, որովհետև ի վերջո գործ սարքելը քիչ է, պետք է նաև դատավճիր։ Հավանաբար նախագահն էլ գիտի և հասարակությունն էլ, որ դատախազության որոշումները հաստատում է դատարանը հիմնականում։ Այդ է պատճառը, որ նախագահն հավանաբար որ գտել է, որ պետք է հիմքից այդ երևույթի դեմ պայքարել։ Այսինքն պետք է պայքարել դատախազության գործողությունների դեմ, ոչ թե նրա դեմ, ինչպես որ դուք ասացիք, որ դատարանը հաստատում է բարձրորեն մեղադրանքը։ Իմ կարծիքով համալիր մոտեցում է պետք, իհարկե, եթե դատարանները իրենց տեղում լինեն, դատախազության ապօրինի, այսպես ասած, գործերը չեն իրենց վաղճանը ունենա բացական իմաստով, բայց դե մենք գիտենք նաև, որ կան գործեր, երբ դատարանել չեն հասնում, քննվում են, մարդիկ անմեղ կալանքի տակ են պահվում, ի վերջո կարճվում են, ասենք թե։ Մի խոսքով, այսպես ասած, ապօրինությունների հիմքը գալիս է նախաքննական, նախաքննության փուլից, որի վրա հսկում է դատախազությունը, և որն էլ ի վերջո պնդում է դատարանում այդ եզրակայությունը։ Առաջ ասում էին, որ կա հատուկ մարդ,
նախագահի նստավայրում, որը զանգում է դատավորներին, ցավոք մարդը այս մարդը հիմա չկա, եւ թելադրում է դատավճիռը։ Այդպիսի բան իրականում կար եւ կա այսօր։ Չէ, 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 այդպիսի բան չկա եւ դրա կարիքն էլ չկա, կարծում եմ, որովհետեւ ցավոք այդ այսպես ասած երևի թե կեղծ անունը տնենք համերաշխությունը, կա գալիս է շատ հնուց կոմունիստական տարիներից դատարան դատախազություն համերաշխության, նույնիսկ դատարան դատախազություն միասնական կոմունիստական, այսպես ասած, բանկաշ քարտուղարը միասնական էր երկու կառույցների համար, հասկանում եք, եւ բնականաբար լով պետք է ասենք պաշտպանին բանտեղ դներ, նույնը իներցիայով հիմա է ցավոք, հատկապես եթե հաշվի առնենք, որ դատավորների մեծ մասը իմ դիտարկմամբ դատախազության կադրեր են, թեև ես ինքս էլ եի դատախազության կադր, մի բան որ ճիշտ չէ, ստիս պետք է փաստաբանները դառնան դատավոր, որպեսզի մեղադրողի աչքով չնայեն գործերի մարդկանց։ Ես հարցս տվեցի նախագահականի մասին, նախագահականից զանգում էին եւ զանգում են դատավորներին։ Որպես կանոն ոչ, եղել են միջամտություններ, դրանք չի կարելի անվանել անպայման օրենքի խախտումներ, բայց ինչ խոսք, կան եւ կարծում եմ ամենուրեք կան։ Շնորհակալություն, իմ զրուցակիցներ պրեզումպցիա իրավանական գրասենյակի նախագահ Պարքև Օհանյանը։ Բնապահպանության նախարարությունը հասարակական լսումներ է անցկացրել շորժայում մագնետումի եւ քրոմիտների հանքավարի շահագործման վերաբերյալ։ Չնայած ակնհայտ մտահոգություններին, համայնքի բնակիչները միաձայն հավանություն են տվել հանքավարի շահագործմանը, քանի որ կարծում են, որ այն համայնքում բազմաթիվ սոցիալական խնդիրներ կլուծի։ Միայն վերջին ամիսների ընթացքում 20 ընտանիք արտագաղթել է մեր մարզային լուրերը։ Շիրակի մարզում ուղեղների արտահոսքը ավելացել է։ Մասնագետների կարծիքով ժամանակն է, որ Հայաստանի իշխանությունները առավել լրջորեն մոտենան այս խնդրին եւ քայլեր ձեռնարկեն մասնագետներին սեփական երկրում պահելու համար։ Մշակույթի աշխատողի համար, մանավանդ դերասանի համար, արվեստագետի համար քաղաքը բավականին փոքր է, քաղաքը բավականին նպաստավոր չէ, այսինքն մենք ապրում ենք այսօր ոչ արվեստի պայմաններում։ Մասնագետը երբեմն արդեն զգում է, որ իր աշխատած արյալը, տարածքը իր հնարությունների համար քիչ է, փոքր է։ Ինժեներ ավարտելուց հետո ստիպված է մանկալ ինչ-որ մի տեղ, որտեղ կարող է կիրառել իր ստացած գիտելիքները և պարզապես չի գտնում։ Պատմական հուշարձանները Գյումրիում վտանգված են, մասնավորապես 10-ից 20-րդ դարերի կումայրի արգելոցը ոչնչացման եզրին է։ Արգելոցի բուն տարածքում կառուցվող ժամանակակից շենքերը ստվերում են պատմական նշանակություն ունեցող շինությունը։ Մասնագետներն ահազանգում են, կումայրի արգելոցի վրա հսկողություն չկա։ Ես չգիտեմ, կա կումայրի արգելոցի ղեկավարություն, կան են կադրերը, որոնք ատամներով պաշտպանում էին Գումայրի արգելոցի յուրաքանչյուր շենքը, յուրաքանչյուր քարը։ Գումայրին ոչ միայն Գյումրիի ժողովրդի ժառանգությունն ու պահպանելու խնդիրներ, սա համազգային արժեք է։ Բանաձորցիների մեծ մասը գրքի մասին հիշում է այն դեպքում, երբ անջատվում է էլեկտրականությունը կամ ինտերնետ կապը։ Անցկացված հարցումները ցույց են տվել, որ Բանաձորում 100-ից 25-ն է նախընտրում գիրք կարդալ, իսկ մնացած 75-ը չեն ցանկանում իրենց թանկագին ժամանակը վատնել ընթերցանության վրա։ Երբեմն ասում են, տեխնոլոգիաները զարգացել են այնքան, որ գիրքը գրադանը կարծես թե անհրաժեշտություն, ետ են մեղմում, բայց չէ, գիրքը միշտ էլ իր նշանակությունն ունի, իր գեր նշանակությունն ունի։ Անգլա գետեն լրիվ ես ապարատուրայով են խոսում մեկ-մեկի հետ։ Ես շուտով տարաճանալ ցել չդենելի։ Մեր ժամանակ ստիպողական ուսուցիչները վեպերին տալի, որ կարդանք, ստիպում են, որ ամբողջ աշխարհի մայրաքաղաքները իմանանք։ Ալավերդո Օձունի, Թումանյանի եւ Շամլու համայնքների 25 երաժշտասեր երեխաներ երկի մրցույթի ընտրական փուլին մասնակցելու համար Ալավերդո մշակույթի կենտրոնում մի ժամից ավել սպասել են կազմակերպիչներին, որոնք այդպես էլ չներկայացան։ Եկել ենք, որպեսզի երգենք, մեզ ասել են ինչ-որ փառատոն կա այստեղ, ես լավ ձայն ունեի, ինձ ասել են, որ գամ։ Երգելու է Լիդուշիկի երգը, ու մեկը հայր մերը։ Չկայացավ այն պատճառով, որ ժամանակի մեջ չտեղավորվեցին։ Հաջորդ հանդիպը մեր կկայանա Վանաձոր քաղաքում։
Առաջի հատյանի դատավորը, առաջի հատյան, ավելի շատ աստանում, քան թե նախարարը, սա նորմալ չի։ Monsieur, je ne mange pas 6 jours. Ну не верю, не верю, жалостливее, больше музыки в голосе, идите от себя. Կհանդիպենք վաղը։